հարգարժան պարոն Փամբուխչյան, հարգելի գործընկերներ, եթե ընդդիմությանը այն ամեն ինչին, ինչ որ իրենք այստեղից ամեն անգամ ելույթ են ունենում, կարճ ասեմ, կարող եմ ասել, որ նրանք միայն ստում են եւ այս հարթակը օգտագործում են, այս ամբիոնը օգտագործում են ուղիղ եթերում իրենց սուտը ավելի լսելի դարձնելու համար, բայց ամեն անգամ օդում ասված ստերը գետնի վրա մեր քաղաքացիները այլ բան են տեսնում եւ համապատասխան արձագանք տալիս են, ինչը որ մենք վերջերս տեսանք Վաղարշապատում, ովքեր որ դուք ինձ չպիտի ասեք, ես ինչից խոսեմ։ Լռություն, լռություն։ Չպիտի ասեք, ես ինչից խոսեմ։ Լռություն։ Ամեն անգամ լռություն, շարունակեք, Տիկին Ես արձագանքում եմ ձեր Եվ մոտեցեք բուն նախագծին։ Ես արձագանքում եմ ձեր ասածներին, խոսեք ընդամենը կամ միայն խոսեք միայն նախագծից, արձագանքը կլինի միայն նախագծից, բայց խոսում եք այնպիսի թեմաներից, որ մենք չենք կարող չարձագանքել, ամեն դեպքում ես չեմ կարող չարձագանքել։ Եթե ամեն անգամ գաք Նիկոլ Փաշինյանի անունը տաք ձեր դատարկաբանությունը այստեղ ավելի հնչեղություն տալու համար, միևնույն լռեք հələ ու մի հատ լռեք։ Պարոն Սուքիասյան, լռեք մի հատ։ Իմ համար դատարկաբանություն է։ Դուք կարող եք գալ այստեղից ինչ ասենց ինչ որ բաներ ասել, մի հատ դատարկաբանության, բա դատարկաբանություն եք, բա ինչ եք ասում։ Ոտից գլուխ դատարկաբանություն եք ասում ու ճիշտ գնահատական է տալի քաղաքական։ Այ քեզ բան։ Կարող եք գիտեք մենակ պիտի գաք ասեք, մենք սուս նստենք, դուք բան անեք։ Չի դատարկաբանությունը դա ձեր քաղաքական գնահատականն է, որը որ գալիս տեղից ասում եք։ Շարունակեք, Տիկին Վարդանյան։ Բացեք բառարանը եւ դատարկաբանություն բառի իմաստը տեսեք որն է։ Նստի։ Բան, եթե մի րոպե, հարգելի գործընկերներ, լռություն, Տիկին Վարդանյան շարունակեք։ Եթե դուք կարծում եք, եթե դուք կարծում եք, որ գալ այստեղից ելույթ ունենալ եւ քաղաքի խնդիրները համեմատել զուգարանի թղթի հետ, դա դատարկաբանություն չի, ես ցավում եմ ձեզ համար, եթե տարբերությունը չեք դնում վարչապետի երթևեկության արարողակարգի հետ եւ սովորական քաղաքացու արարողակարգի երթևեկության հետ, դա դատարկաբանություն է։ Երբ որ գալիս եք այստեղից ստում եք եւ ասում եք, որ մեր իշխանությունը դպրոցներ է փակում, դա ինձ համար դատարկաբանություն է, որտեղ դուք ստում եք։ Ես ինձ համար դուրս եմ գրել այստեղ վերջի օրերին բացված Հագվի, Ստեփանավանի, Փշատավանի, Արևիկի, Մեդովկայի, Հայանիստի, Ակնաշենի, Բուժականի, Արմավիրի եւ Սասունիկի նորակառույց դպրոցներն ու մանկապարտեզները, իսկ դուք ստում եք, երբ որ ասում եք, որ մենք մեր քաղաքական եւ քաղաքային իշխանությունները դպրոցներ ենք փակում։ Բացի դրանից, երբ որ ստում եք, երբ որ ասում եք համապետական մասշտաբով բարեփոխումները ՔՊ-ի մոտ չեն ստացվում, երևի դուք տեսողության հետ խնդիր ունեք, որովհետև ամեն օր այդ բարեփոխումները իրենց վրա հենց քաղաքացիներն են զգում եւ ցանկացած նման ընտրությունների ժամանակ իրենց արձագանքը տալու են եւ նաեւ արձագանքը տվեցին ձեզ, երբ որ դուք այնտեղ Վաղարշապատում ձեր թիմը ուներ 0 քաղաքական օրակարգ, բայց նաեւ դուք անցել էիք բարոյականության սահմանները, երբ որ թիրախավորում էիք մեր թեկնածուին, ով որ այժմ քաղաքապետ է, մտնելով անձնական դաշտ եւ խաղալով նրա հոր անվան հետ, ասելով, որ ուրացել է։ Լռություն։ Պարոն Սարգսյան, իսկ կլինի դուք դուրս գաք դահլիճից, թող ելույթ ունենա, ելույթ ունեցողը։ Դե ուրեմն լռեք, այլապես պետք է ըստ կանոնակարգի դուրս կգաք։ Երբ որ դուք ասում եք, որ